Աստծու բարին։ Ո՞նց եք։ Եկել ենք գյուղի համար մի հատ բան ասեք անենք։ Սալյարկեն ու կոմբայնը շատ լավ կլի։ Հա։ Հա։ Շատ լավ։ Ո՞նց եք տեսնում, մի հատ որ բարեգործական կոմբայն կազմակերպեն գյուղի համար, լավ կլինի։ Ցորեն ցանել եք այս տարի դուք։ Ցանել ենք։ Հա։ Եթե լինի, իսկ 20-25 եք տալի հեկտարին։ 20 էլի։ 20։ 20-30 լիտր սալյարկա։ Հա, 20 պլյուս 30 լիտր սալյարկա։ Իսկ ընդհանուր եթե օրինակ մի 13-15 հազարով պրծնեք, լավ է դա ձեր համար։ Հիմա մոտապես գալիս է։ Դե գյուղացոնց համար ինչքան մեծ անենք, Այդքան լավ։ Հա։ Ու բարեգործականը ինչ է, մենակ սալյարկեն պետք է տրվի ու այդ մարդուն ամսեկան աշխատավարձ։ Սալյարկան հիմա չեն տալիս, այդ մշակույթը կամաց դուրս է գալիս, պայմանավորված նրանով, որ կոմբայնավորը չգիտի ինչ որակի է սալյարկեն, իսկ նոր կոմբայների համար լուրջ խնդիր է։ Դրա համար միանգամից գումար են վերցնում առանց դիզ Իսկ ձեր ասած կոմբայնը բանը, նույն դիզվառելիքի հետ կապված ավելի նուրբ է։ Սովորաբար ավելի նուրբ են բոլորը, վարձավճարը 30-ից մինչև 40,000, նայած կոմբայն, նայած տարի, նայած հեկտարի հաշվով։ Հեկտարի հաշվով։ Լավ եք, պապ ջան։ Գյուղի համար ինչ լավ բան անենք։ Ասֆալտն էլի Ասֆալտը։ Մեր այցելության նպատակը ի՞նչն է։ Մենակ ընտրությունից ընտրություն չեն գալիս։ Ամեն անգամ գալու ենք ու ամեն անգամ խնդիր ենք ուզենալու, դուք դնեք մեր առաջ։